Հարգելի գործընկերներ, եւս մեկ անգամ բարև ձեզ։ Շնորհակալ ենք, որ արձագանքեցիք եւ լուսաբանում եք բավականաչափ կարևոր մի իրադարձություն, քանի որ այլևս կարող ենք արձանագրել, որ Հայաստանի Հանրապետության համար չափազանց կարևոր ընտրությունների էլեկտորալ գործընթացի մեկնարկը հաստատապես տրված է։ Մենք տեղեկացված ենք բոլոր այն իրականության, իրավունքի, օրենքի հետ առնչություն չունեցող բոլոր խոսակցություններից, որոնք վերաբերում էին կենտրոնական ընտրական հանձնաժողով համապատասխան ընտրական ցուցակների եւ անհրաժեշտ այլ փաստաթղթերի ներկայացման վերաբերյալ։ Դուք տեղեկացված եք, որ կարող է չգրանցեն։ Եկեք հետեւյալ կերպ ձևակերպեմ պատասխանը։ Իրավական առումով ունեմ եւ ունենք 0 մտահոգություն։ 0. Ինչի համար, քանի որ իրավական, օրենսդրական որևէ մի գործիքակազմ չկա խոչընդոտ առաջացնելու համար։ Կարող ենք հայտնել նաև, որ գործընկերների հետ միասին մանրակրկիտ կերպով ուսումնասիրել ենք նաև բոլոր փաստաթղթերը նախքան դրանց ներկայացումը։ Փաստաթղթերը ընտրական օրենսգրքի եւ կուսակցությունների մասին օրենքի տեսանկյունից հավուր պատշաճի են, համապատասխանում են օրենքի բոլոր պահանջներին, շարժվում ենք առաջ։ Ամեն արդյունքում է եւ այսօր էլ էլի նոր ձայնագրություններ հրապարակվել, իշխանական ալիքները տարածեցին, էլի հավաքների մասնակցության մասով այսպիսի ձայնագրություններ է ուժեղ Հայաստանի ներկայացուցիչ։ Չեն կարող սրանք ամեն դեպքում իրավական հիմք ստեղծել չգրանցելու համար։ Ոչ, չեն կարող։ Ընտրական օրենսգրքի մեկ այլ կարգավորման վերաբերյալ, որին կարծես թե հղում էր տրվել վերջերս կենտրոնական ընտրական հանձնաժողովի նախագահի կողմից ազգային ժողովում հարց ու պատասխանի շրջանակներում վերաբերում է ընտրական գործընթացի մեկ այլ ռեժիմին, դրան մի առանձին առիթով անդրադարձ կկատարենք։ Իսկ ինչ վերաբերում է ձայնագրությանը, հարգելի գործընկերներ, ձեզանից շատերին ճանաչում եմ երկար տարիներ, որը իսկապես չափազանց հաճելի է։ Բայց ես նաև գիտեմ, որ դուք ինչ աստիճան տեղեկացված եք այդ ձայնագրությունների մոնտաժված լինելու հանգամանքների վերաբերյալ։ Ես վստահ եմ, դրանց բազմաթիվ օրինակներին հենց դուք շատ լավ տիրապետում եք։ Ընդհանրապես, միջազգային փորձը եթե ուսումնասիրեք, բազմաթիվ աղմկահարույց քրեական գործեր են լինում։ Այդ աղմկահարույց քրեական գործերի ամենանախնական փուլում, որ ձայնագրությունները մոնտաժված կերպով հրապարակայնացվեն, նման փորձ այդքան էլ արկա չէ։ Հետևաբար դրանց բովանդակությանը իսկապես որոշակի առումով վերապահումով վերաբերվեք։ Հայաստանը դակաշակ է բաժանում դրա մեջ են հատակված, այսինքն ինչ-որ նեղ շրջանակ, օրինակ դուք այդ նեղ շրջանակ գիտին, որ դա մոնտաժված է, բայց լայն հասարակության մոտ տպավորություն է, որ ուժեղ Հայաստանը օրինակ Թույլ տվեք չհամաձայնվել ձեզ հետ, կարծում եմ լայն հասարակության մոտ հենց այն տպավորությունն է, որ այդ ամենը պարզապես հերթական, մանիպուլյատիվ, սև քարոզչության, ստի եւ կեղծիքի տարածման հերթական դրսևորումն է։ Քանի որ ակնհայտ է, որ դրանք մոնտաժված ձայնագրություններ են, ակնհայտ է նաև, որ դրանք փաստահեն չեն, ակնհայտ է նաև, որ դուք տեղեկացված եք, որ նույնիսկ այդ գործերով ներկայացվող խափաման միջոցի, ինտենսիվ միջոցի ընտրության միջնորդությունները մերժվում են, հարգելի գործընկերներ, նույնիսկ հիմնավոր կասկածի վերաբերյալ։ Այսինքն Գորին 100,000 տալու, մեկին 200,000 տալու այդ խոսակցությունների իրականությանը չեն համապատասխանում։ Ես կարող եմ հաստատապես մի բան ասել, որ այդ խոսակցությունները մոնտաժված են։ Ես անկեղծորեն ասեմ, անկեղծորեն։ Չէ՞ այդ խոսակցությունները, պարոն Վարդեվանյան, ինչ որ մի բան պետքա լինի, չէ՞ մոնտաժել, չեղած բանը հնարավոր չի մոնտաժել։ Շատ ճիշտ եք ասում, ես մի հատ հանգամանք էլի ընդգծեմ։ Ես օրինակ Գոհար Ղումաշյանի գործով ձայնագրության վերաբերյալ հերթական մի դրսևորում։ Չէ, հեսա օրինակը բերեմ, դրանով կգամ ձեր հարցի պատասխանին։ Այն ձայնագրությունը, որը հրապարակվել էր մամուլով, եւ այն ձայնագրության սղագրությունը, որը ունեինք ձեռքի տակ, լրիվ այլ բովանդակություն էր ստացվում։ Լրիվ այլ։ Ձեր ներկայացրած օրինակի կոնկրետ գործի տվյալներին, չէ, ձեր հարցադրման, իրապես տվյալներին չեմ տիրապետում։ Բայց կարող եմ հաստատապես մի բան ասել, որ այն մոնտաժված է։ Կոնտեքստը արդյոք կարող է իրավական նշանակություն ունենալ, կարծում եմ իհարկե այո։
Արդյոք ընդհանրապես նման երևույթների հետ ուժեղ Հայաստան կուսակցությունը կամ ուժեղ Հայաստան կուսակցությունների դաշինքը առնչություն ունի։ Ոչ, ուժեղ Հայաստան կուսակցությունների դաշինքը իր գործունեությունը իրականացնում է բացառապես օրենսդրությանը համապատասխան։ Ղումաշյանն անդրադարձել էր այդ իրացայնագրության հետ կապված, նշել էր, որ դա անցած տարվա ծնունդի հետ է նվերը, որ 103-ամյա տիկնոջը պետք է նվիրեր հերոստացույցը, պարզաբանել է, բայց պարոն Վարդանյանն արդեն 10 ամիս անցել է ծնունդից եւ մյուս ծնունդն է մոտենում 2 ամիսից։ Արդյոք Տիկին Ղումաշյանը չուներ ժամանակ այլ առիթներով իր նվերը փոխանցել եւ չտալ այդ առիթը հատկապես այս ժամանակաշրջանում, երբ արգելք հստակորեն եւ պարոն Վարդանյան այդ նույն ձայնագրության մեջ Տիկին Ղումաշյանը, բայց ուզել է տալ։ Տիկին Ղումաշյանը ասում է՝ «Դե վсё, Սիմոն Նիկոլաևիչ, թող ստեղ ընդեղ չասի հանկարծ» եւ նաեւ ասում է Տիկին Ռոզալիայի խոսելիս, ասում է «Փողը տվել է, շնորհակալություն հայտնում» ու Գոհար Ղումաշյանն ասում է «Вам спасибо»։ Այս սրանք ինչ են, եթե ինքը գիտի, որ արգելքը կա, 10 ամիս անցել է ծնունդից, ինչու են այս ձայնագրությունը։ Եկեք առաջինը մեկ հարց տամ։ Դուք վստահ եմ ունեք մտերիմներ, վստահ եմ դուք նաև ունեք տարեց մտերիմներ, որոնց օրինակ այս ընթացքում դուք եւս որպես այս պայն ձեզ դիմեմ իմ գործընկերոջ լրագրողի, բայց դուք եւս նաև քաղաքական ակտիվություն, այսպես ասած, իրականացնում եք։ Դուք այս ժամանակահատվածում ձեր մտերիմների հետ շփվել եք։ Իդեպ, որպես ձեր, այսպես ասած, հնարավոր իրավաբանական խորհրդատվության շրջանակներում կառաջարկեմ ինչ որ պայծ կարող եք նույնիսկ չպատասխանել հարցերի, բայց դուք ստացվում է, եթե տուրք տակ այն մեկնաբանությանը, որը հակակոռուպցիոն կոմիտեն փորձ է անում ներկայացնելու, որ ստացվում է օրինակ դուք եթե այս ընթացքում գնաք մեկի ծնունդը շնորհավորելու եւ տանեք ձեր հետ օծանելիք կամ հանկարծ մեկ է ձեր հետ տանեք գումար ու ասեք դե քեզ մի լավ նվեր առ, դա լինելու է ըստ իրենց այդ առաջ քաշած վարկածի քրեական վարույթի առարկա։ Այս հոդվածը, չէ, տեսեք, քրեական հոդվածը ընդհանրապես բարեգործության արգելքի պարտադիր ենթադրում է այդ շահագրգռվածությունը ընտրական գործընթացի հետ լինի։ Եկեք ես էլ մի բան բացահայտեմ։ Գործընկերներ, բոլոր մեր տարեց հայրենակիցներին երկար տարիների կյանք, բայց կարելի է առիթը օգտագործել եւ կենտրոնական ընտրական հանձնաժողովից ճշտել 100 տարեկանից բարձր մեր հայրենակիցների փաստացի ընտրական ակտիվության տեսանկյունից իրավիճակը։ Ես շատ մեղմ փորձեցի նկարագրել, վստահեցնում եմ ձեզ, Գոհար Ղումաշյանի ձայնագրության հետ կապված ամբողջական տվյալները, անձանց միջև միջանձնային հարաբերությունների տվյալները, որ ձեզ հասու լիներ, դուք ինձ հետ համակարծիք կլինեք եւ ոչ միայն ինձ հետ, այլ նաեւ դատարանի հետ, որ այստեղ հիմնավոր կասկած նույնիսկ չի եղել։ Գործընկերներ, եկեք խոսքը փոխանցեմ Տիկին Մելոյանին, մեկ կարճ հանգամանքել նշելով։ Պարոն Վարդանյան, իսկ այդ Տիկին Մելոյանը կշարունակի։ ձայնագրությունները բարձել է, օրինական է իրականացվել, թե ինչ ինչպես են թույլտվություն ստանացել, չեն ստացել իրավաբանները դրանք իրականացնելու համար ինչի վերաբերյալ։ Օրինակ Գոհար Ղումաշյանի դեպքի հետ կապված կարող եմ ասել, խորին հարգանքով նախաքննական գաղտնիքի վերաբերյալ եւ գաղտնիքի նկատմամբ պարզապես կարող եմ արձանագրել, որ օրինակ այդ որոշումը իրավական, որը թույլատրելի պետք է համարեր այդ գործընթացը, ես չեմ տեսել։ Արդյոք այն կա, թե չկա։ Մեսենջերներն են գաղտնալսում։ Ես նման պնդում չեմ կարող անել, ուղղակի մի բանը կարող եմ ասել։ Ընդհանրապես այն, որ համատարած աստիճանի գաղտնալսում է իրականացվում միջազգային փորձի տեսանկյունից, դա լավ երևույթ չէ։ Հանցավորության կանխարգելումը չափազանց կարևոր է, ողջունում եմ ցանկացած տեսակ հանցավորության դեմ պայքարը դրա կանխարգելումը, բայց երբ համատարած անձանց գաղտնալսում է իրականացվում, իդեպ, բայց ես դեռ չեմ լսել օրինակ հակակոռուպցիոն կոմիտեն, կներեք, բայց քաղաքացիական պայմանագիր կուսակցության մեջ էլ լինում են անձինք, որ իրավունքի հետ կապված խնդիր են ունենում։ Բա դրա վերաբերյալ ինչի մի ձայնագրություն չի լինում։ Այս աստիճան սևեռվածությունը ընդդիմադիր ուժերին գաղտնալսելու տեսանկյունից ամեն կերպ մի ինչ-որ սև քարոզչական մի նյութ օգտագործելու համար դա եւս որոշակի առումով թուլության նշան է։ Բայց այնուհանդերձ ինչ-որ ներողություն։ Հակակոռուպցիոն կոմիտեն օրինակ ինչի քաղաքացիական պայմանագիր կուսակցության որևէ մի անդամի վերաբերյալ գաղտնալսում չի հրապարակում։ Իդեպ ես մի պնդում անեմ խորին հարգանքով բոլորի անմեղության կանխավարկածի նկատմամբ։ Եթե մեկը կա, որ կարող է ասել քաղաքացիական պայմանագիր կուսակցության անդամ հանդիսացող ոչ մի մեղադրյալ չկա,
Քավլիցի, բայց ոնց է ստացվում, որ օրինակ հնարավոր է կան մեղադրյալներ, բայց ոչ մի ձայնագրություն չկա։ Հենց նույն հակակոռուպցիոն կոմիտեն ինչի դա չի հրապարակում։ Տիկին Գոհար Ղումաշյանը 2018 թվականից ղեկավարում է մի հասարակական կազմակերպություն, որը իր գործունեությունը իրականացնում է վետերանների եւ իդեպ բարեգործության արգելքի հետ կապված, հենց քրեական օրենսգրքի այդ հոդվածի վերաբերյալ Սահմանադրական դատարանի աշխատակարգային որոշում կա, որը ուղիղ իր մեջ արձանագրում է նաև, որ եթե նշված օրենսգրքի, քրեական օրենսգրքի համապատասխան հոդվածը ծայրահեղացված ձևով մեկնաբանվի գործնականում, այն առաջացնելու է հակասահմանադրականության իրավիճակ։ Սա ի դեպ մի որոշում է աշխատակարգային, որի վերաբերյալ ոչ մի մեկնաբանություն իրավապահներից չենք լսել։ Կներեք Տիկին Մելոյանին խոսքը փոխանցեմ։ Ես մի հստակեցում ունեմ, ներողություն, պարոն Վարդեվանյան, երբ որ կյանքը հիասքանչ է, հա, ուժեղ Հայաստանում, այդ ինչպես է լինում, որ այդ խոսակցության ընթացքում, եթե խնդրահարույց պրոբլեմատիկ բան չկա, ասում են բաց կապով է զանգի, WhatsApp-ից զանգի, Telegram-ից զանգի, եթե բա ամեն ինչ այդպես օրինական է, խնդրահարույց չէ, ինչ են խուսափում բաց կապով խոսելուց, ուրեմն մի բան կա, չէ՞ որ ավելի բարդ կապով են։ Ես հայցում եմ ձեր ներողամտությունը, բայց դուք միշտ բաց կապով եք հաղորդակցվում ձեր մտերիմների հետ։ Օրինակ, եթե ենթադրենք դուք որոշել եք, որ պետք է այսօր ոչ թե փորձեք նայել ֆրանսիական ֆիլմ, այլ որոշել եք նայել ամերիկյան ամենանոր դետեկտիվ ֆիլմերից մեկը։ Դուք ուզում եք, որ դա գաղտնալսվի։ Օրինակ, եթե դուք ունեք կանխավարկած, բայց դուք դա կարծես թե իմ տպավորությամբ, կարող է սխալ եմ ասում, պարոն Կիրակոսյան, բայց ինձ թվում է դուք դա եւս բաց կապով չեք խոսելու։ Պարոն Վարդեվանյան, ես բարձր եմ գնահատում հարցից շեղվելու ձեր հմտությունները, բայց խնդրում եմ հիմա ուղիղ պատասխանել, եթե կարելի է։ Շատ ուղիղ պատասխանում եմ, յուրաքանչյուր բան չկա, ինչու են յուրաքանչյուր անձ ունի իրավունք օգտվելու ցանկացած հավելվածից օգտվելու անձը իրավունք ունի։ Ավելին, ձեր կողմից կատարված պնդումը, եթե իրականության հետ բավարար կոռուպցիոն կոմիտեի։ Շատ լավ, եթե հակակոռուպցիոն կոմիտեի կողմից կատարված պնդումը, որին դուք հղում տալով հարցադրում եք ներկայացնում, ունենար բավարար կապ իրականության հետ, այն կերպ ինչպես դուք ներկայացնում եք, դատարանների որոշումները, որոնք եղել են այնպիսին, դրանց հիմնական մասը մերժելու պայմաններում այդպիսին չէր լինի։ Համար է դիմում դատարան, որպեսզի գաղտնալսման թույլտվություն ստանա։ Շատ հետաքրքիր հանգամանք եք ներկայացնում եւ այստեղ կարող եմ ստորակետ դնել այդ հարցադրման բովանդակության մեջ, ասեմ իսկ ինչի են միշտ դրանք վերաբերում ընդդիմադիր որևէ մի ներկայացուցչի, որևէ մի անձի, ով որ նման հայացքներ ունի։ Ես ասեմ ավելին, ես օրինակ կարող եմ կատարել մի պնդում, ես գրեթե վստահ եմ, որ բոլոր լրագրողներին եւս գաղտնալսում են։ Հիմա կարող է եւ սխալվում։ Տիկին Մելոյան խնդրեմ, ներողություն եմ խնդրում գործընկերներ, ես ի դեպ կվերադառնամ։